Ինչ է տեղի ունենում ձեր գնահատականը, արդյոք սա պայմանավորված է այս նոր թափով հարձակումը, ասում են օրինակն է Եգիպտոսն ավելի խայտառակվեց, Թրամփի կողմից այդքան այն որ ասում են այն տղեն էլ ոնց է վերաբերում Թրամփը իրեն հայրենակիցը Ալիևի հայրենակիցը Ալիևի հայրենակիցը եւ այսպես գալիս է եւ ամբողջ այն որ ասում են մաղձը, ատելությունը ուն հայ առաքելական եկեղեցու դեմ դուք ասացիք ձեր խոսքի սկզբում որ քիչ թե շատ ծանոթ եք երեք ինչ է ասել կառավարության նիստից հետո լրագրողների հետ զրույցում խնդրեմ նորից շարունակել այն տեսակետը ներկայացնել որ ինքը իր գործունեությամբ փորձում է հաստատել թե իր թիմը անպայման հաղթելու է կարծում եմ որ դա արդեն իրեն էլ է հեքիաթ թվում եւ հիմա փորձում է անընդհատ հասարակության ուշադրությունը շեղել հատկապես հիմա եկեղեցու նկատմամբ այսպիսի կեցվածքով շատ պարզ հասկանալի է որ եթե եկեղեցին պահպանի իր ինքնուրույնությունը եւ իր ազդեցությունը հասարակության վրա դա ամենահզոր ուրեմն ուժն է լինելու որը կարողանալու է ուղղորդել ժողովրդին ճիշտ ճանապարհ վերցնելու համար Պարզ է որ եկեղեցին քաղաքական ուրեմն միավոր չի, պարզ է որ եկեղեցին չի մասնակցելու ընտրություններին որպես կառույց, բայց եկեղեցու ազդեցությունը լինելու է շատ մեծ։ Հիմա պարզ է որ նաև որ երևի թե ընդդիմադիր ուժերին այդքան մեծ նրանցից վտանգ չի տեսնում, որքան եկեղեցուց եւ այս արշավը միանշանակ այդ է վկայում Եվ երբ որ երեք իրեն հարց է տալիս լրագրողը թե արդյոք չի զուգադիպում որ Փաշազադեն այնտեղ մի բան հենց մեր եկեղեցու դեմ որևէ խոսք ասում է այստեղ դուք սկսում եք ես անկեղծ ասած ապշացեմ չեմ հասկանում էլ Հոնդուրաս ու Հայտի էլ Սալվադոր ու չգիտեմ Սենեգալ էլ Ճապոնիաս որ պետության այսինքն ուզում էր ասել որ ես աշխարհագրությունը լավ գիտեմ Քեզ հարց են տալիս, ասում են, արդյոք չի զուգադիպում, բայց պարզ երևում է, չէ՞ որ զուգադիպում է, եւ պարզ երևում, որ ուրեմն Ադրբեջանը ատելով ատում է մեր հայ առաքելական եկեղեցին, շատ լավ հասկանալով, եւ դա եղել է միշտ, ես ուզում եմ շեշտեմ հատկապես, որ թուրքական այդ երկու պետությունները, Ադրբեջանը եւ Թուրքիան, միանշանակ միշտ ուզեցել են թույլատնել հայ առաքելական եկեղեցին, որը սփռված է աշխարհով մեկ, որովհետև հայությունն է սփռված աշխարհով մեկ։ Այսինքն, եթե հայ առաքելական եկեղեցին չունենա այդպիսի ազդեցություն, ապա ազգը միավորվել չի կարող։ Նպատակը սա է։ Եվ եթե ոմանց թվում է, որ մենք այդքանը չենք հասկանում, ապա դա նորից եմ կրկնում, ես Գիտեմ թե այդ ինչ ծրագիր է եւ ինչպես է այս ծրագիրը ուզում կատարվի։ Դրա համար խոսքը գնում է շատ པարզ պետք է հասկանալ։ Եվ այստեղ է որ Արամ առաջինի այս վերջի այս անհասկանալի ինձ համար համենայն դեպս անհասկանալի վարկագիծը բերում է նրան որ ոնց որ թե ինքը արդեն ընդունել է եւ համակերպվել է այդ գծին, որ այո, ուրեմն հայ առաքելական եկեղեցին այսօր պետք է այս իշխանությանը գովերքի որովհետև այլ կերպ ինքը նրա դեմ չի կարողանում առնել, բայց դա ձև չի։ Եվ այս պարագայում շարունակել մնալ, այսպես կրավորական դիրք ընդունել, թե լավ հլա տեսնենք վաղը ինչ կլինի, վաղը չեմ այսօր ինչ կլինի, սա շատ սխալ է, որովհետև մենք հիմա կարևոր գործ ունենք, հանրային հասկանում եք միասնություն հասկացողությունը հիմա պետք է արտահայտվի նրա կարծիքը ներկայացնելով աշխարհին, հայությանը, ազգին, սա լուրջ բան է, որովհետև եթե 1000 անգամ ասեմ, 10 անգամ էլ կասեմ, եւս 1001-րդ անգամ էլ կասեմ, բոլոր մեր թշնամիները, առաջին հերթին Թուրքիան եւ Ադրբեջանը միշտ վախեցել են հայ ազգի միասնությունից։ Սա ովքեր չեն հասկանում կամ ականջից հետ են գցում, ուրեմն դա համապատասխան կեցվածք է կամ անտարբերություն կամ ուղղակի թշնամություն մեր ազգի նկատմամբ։ Արագացնի թեմի առաջնորդը եւս կալանավորվեց, ինչ էր տեղի ունենում այս հարձակումը այլևս այս թեմի վրա եւ նաեւ սրա զուգահեռ
Պարզ է, չէ, որ տրվել է այն սրբազանը, որը բարեկամական կապ ունի վեհապարի հետ։ Սա եւս այդ գիծն է, որը տանում է այսօրվա իշխանությունը։ Երկրորդը իրոք 21 թվականին, չէ, մեղադրանքը կարծեմ դրան է վերաբերում, որ իբր 21 թվականին իրենք պարտադրել են կամ ուղղորդել են մարդկանց, որ գնան քվեարկեն Նիկոլի դեմ։ Այդ է նրանց համար մեղադրանքը։ Բայց նրանք նույն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են, իրենց կարծիքը ունեն եւ այդ կարծիքը արտահայտել են։ Հիմա եթե որևէ մեկը դեմ է այս կամ այն, վաղը մեզ կարող են դեմ լինեն, եւ եթե ես լինեմ, մենք լինենք ուրեմն իշխանության մաս կազմենք, ուրեմն մենք պետք է ամեն կերպ Նիկոլ Փաշինյանին եւ ԿՊ-ին հետապնդենք մենակ նրա համար, որ իրենց կողմնակիցներին ուղղորդել են գնալ այսին ձևով ձայն տալ, սա աբսուրդ է ուղղակի։ Դրա համար պարզ երևում է, որ սա ուղղակի պատրվակ է եւ այս պատրվակի կատարողները, այս հրահանգի կատարողները, հետո իրանք են պատասխան տալու, իրենք են իրենց արժեվ առաջին հերթին պատասխան տալու։ Այդպես չի լինում կյանքում։ Այսօր դուք կարող եք պատահի, ոնց որ ասում են շոկոլադով ուրեմն սնվեք եւ շատ գոհ լինեք, ձեզ էլ համարեն, որ դուք հիանալի ուրեմն կարիերա եք անում։ Բայց այս ամբողջը ժամանակային առումով դուք երիտասարդներ եք, հիմնականում այդ երիտասարդներ են, որոնք որ կատարում են այսպիսի հրահանգները։ Օրենքը պետք է պահանջի ձեզնից միայն ու միայն օրենքի սահմաններում կատարել։ Իսկ օրենքի սահմանները այդպիսին չեն։ Ոնց ուզենամ նրանք բաց անեմ այդ սահմանները։ Կա հստակ ձև, բայց մյուս կողմից օրենքներն էլ, որոնք ընդունվում են հիմա խորհրդարանում իրենց մեծամասնությամբ, նույնպես հիմնականում այնպիսի աբսուրդային բաներ կան այդտեղ, դա առանձին թեմա է, հիմա չեմ ուզում անալ։ Բայց այդ էլ պետք է հաշվի առնել, որ վերջով կմահաճույքով չի օրենքը ընդունվում։ Իմ ցանկությամբ չի, որ օրենք պետք է գործի։ Ինչ վերաբերում է, որ Արագածոտնի թեմի առաջնորդին եւ նաեւ հոգեվորականներին այս տիպի ձևով տանել միանգամից հախուռն եւ ուրեմն բատարկել, կալանավորել, ես չգիտեմ, որ դարում ենք ապրում։ Կարող է Հայիտիում ենք ապրում, այն էլ այն Լատինական Ամերիկայի այն տարիներին, երբ որ այնտեղ դիկտատորներ էին նստած։ Չէ՞ որ դուք եք գլուխ գովում, թե ժողովրդավարությունը էս է, այն է։ Որտեղ էր այդ ժողովրդավարության արտահայտումը, երբ որ ձեր թիմի մեկը, ուրեմն մեկի փորձում էր լեզու կտրեր, ականջ կտրեր, չգիտեմ ինչ։ Բա ասում եք հավասար են բոլորը։ Դե հավասար են, դրան էլ տարեիք, դատապարտեիք, կալանավորեիք։ Միայն այդ խոսքերի համար, որովհետև մարդկանց խոսքերի համար եք կալանավորում, կարծիք հայտնելու համար եք կալանավորում։ Այնպես որ այստեղ շատ ծանր իրավիճակ է մեզ համար բոլորիս, երկրի համար, որովհետև երկրից դուրս այլևս որևէ դերակատարություն չունի, եթե անընդհատ պետք է ասի, որ Թրամփի օրոք ինքը ստորագրել է մի փաստաթուղթ, որով իբր ապահովում է խաղաղությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, դե շատ կներեք, եթե այդպես է, գոնե պետք է քեզ հետ հաշվի նստեին։ Անսակսը մենք անպայման կգանք այդ միջազգային հայտարարություններին մեր ղեկավարի կողմից, ըստ էության մեզ համար պարզ է, չէ, որ սա անձերի դեմ չէ, սա վեհապարի դեմ չէ, սա ինստիտուտի, եկեղեցու, վերջին Ես արդեն ասացի։ Եվ առաջիկայում օրինակ վաղաշաբաթում սպասվում են ընտրություններ, ըստ էության սա այլևս կենաց մահու կռիվ է լինելու, եթե հանձնվում է վաղաշաբաթը, վերջին հենասյունը եկեղեցին է արդեն։ Գիտեք, ես այդպես չի իհարկե մոտենա այդ հարցին, որովհետև ես համոզված եմ, որ մեր ժողովուրդը արդեն ինքնին հասկանում է, թե ինչ է կատարվում այս իշխանության օրոք, եւ այնտեղ բավական, ես կարծում եմ 3-4 ընդդիմադիր քաղաքական ուժեր են մասնակցում, ես նորից ուզում եմ կրկնել, որ մենք նույնպես մասնակցում ենք, որովհետև պաշտպանում ենք մեր միասին շարժման համակարգող խորհրդի անդամ մեր անվանի բանաստեղծ Խաչիկ Մանուկյանի տեխնացիոնը
եւ այդ պարագայում ես համոզված եմ, որ մարդիկ ճիշտ ընտրություն են կատարելու, բայց եթե ելի նորից լինեն այնտեղ խարդավանքներ, լինեն կեղծիք, այդ պարագայում հետընտրական գործողություններ են լինելու։ Ես խորհուրդ եմ տալիս իշխանության ներկայացուցիչներին սթափվեն, դա կարող է բերել շատ ավելի ծանր ուրեմն իրավիճակի։ Պետք է ընտրությունները անցնեն բաց, քվեարկությունը պետք է լինի թափանցիկ եւ որևէ մեկի վրա ճնշում չպետք է գործադրվի։ Մարդիկ իրենք պետք է ընտրեն ըստ ծրագրի, ըստ նրանց արժանինքների, ըստ այն ամենի, ինչ որ նրանք ունեն իրենց կենսագրությամբ։ Եթե կենսագրությունը հաշվի են առնելու մարդիկ, այդ դեպքում ճիշտ ընտրություն կանեն։ Եթե նայելու են, թե ինչ գործ է կատարել տեխնացուն կամ տեխնացուները, ապա նույնպես նրանք, որտեվ չափորոշիչը այստեղ, այլևս ոչ փող ունենալն է, ոչ չգիտեմ իշխանություն ունենալն է, այլ խոսքը գնում է մեր երկրի փրկության մասին, մեր երկրի ճիշտ ճանապարհ ընտրելու մասին։ Այս պարագայում դուք պետք է ուղղորդվեք միայն ու միայն նրանով, թե որքանով ազնիվ են այս մարդիկ, որքանով ազնիվ են ապրել, որքանով իրենք ճշմարիտ են իրենց քայլերում եւ գործողություններում, եւ ինչքանով են իրենք պատրաստ ձեր շահերը պաշտպանելու, ոչ թե սեփական անձի, այլ հենց ժողովրդի շահերը եւ պետության շահերը։ Այս տեսանկյունից ես կարծում եմ, որ եւ ընտրություններից հետո, եթե որևէ մի ընդդիմադիր քաղաքական ուժ չունենա 50+1, ապա միասնությունը պետք է ապահովվի եւ ձևավորվի կոալիցիոն այնտեղ ավագանի, որտեղ որ ավագանի կազմում կլինեն մի քանի կուսակցությունների կամ մի քանի կառույցների ուրեմն միասնությունը կապահովվի եւ դրանով կհաստատվի հաղթանակը, որը որ պետք է այսօր արդեն մենք մեր աչքի առաջ ունենանք։ Ինչ վերաբերում է ընդհանրապես ընտրություններին, ես խիստ կասկածում եմ, որ այսպիսի գործողություններով քաղաքացիական պայմանագիր այդ կուսակցությունը ուզում է գնալ ընտրությունների։ Խիստ կասկածում եմ, որովհետև մարդիկ դրանք, ովքեր որ ուզում են գնալ ընտրությունների, չեն ստեղծում այսպիսի տերորի եւ ահաբեկման մթնոլորտ։ Չի կարող պատահի մի պետությունում, որը ուզում է ժողովրդավարական ընտրություններ կատարել, ցանկացած մարդու վրա ինչ որ մի գործ կարել։ Իմիջիայլոց այդ գործ կարելու հետ կապված, խնդրեմ, ըստ էության այլևս Facebook-յան ստատուսներով ձեզ կձերբակալենք, կալանավորեն 2 ամսով։ Երեկ այլևս հասավ փաստաբանական համայնքին, Ալեքսանդր Կոչուբաևը կալանավորվեց 2 ամսով։ Կարծում դուք տեսել եք ինչպես էին բեմային ընտրություններն փաստաբանին, տապարեց շոուները իրենց, տապալում են գետնին, մի քանիսպես դիմակալողներ, խնդրեմ։ Գիտեք, պարզվում է, որ նրանք, ովքեր որ ինչ-որ մի գործողություն են կատարում ի պաշտոնե, դա ուզում են ավելի այնպես ցցուն կատարեն, որպես իրենց տերը դա դիտարկի, որպես հավատարմություն, որպես միանշանակ ուրեմն հրաման կատարող եւ այլն։ Ես իրոք չեմ կարողանում հասկանալ այդ մարդկանց։ Լավ, եթե անգամ պետք է բերման ենթարկեք, անձը ոչ թշնամի է, ոչ հանցագործ է, որ ասենք այդ փախչի կամ չգիտեմ դիմադրություն կցուցաբերի եւ այլն։ Փաստաբան, որը երբևիցե հայտնի չի եղել որևէ մի գործողությամբ, որը լինի հակասահմանադրական։ Դե հիմա սա քննարկելը արդեն абսուրդ է, հասկանում եք, այս մարդիկ հաճույք են ստանում դրանից։ Իրենց թվում է, որ իրանք այդպիսի իշխանություն ունեն, որ կարող են մարդուն այդպես նվաստացնելով տանեն զնդան։ Սենց է ստացվում։ Այսինքն ես դրա համար ասում եմ, ես այդ չեմ կարողանում, որտեղ այդպիսի հաճույք ստացողները մեր նման չեն, մեր տեսակը չեն։ Բայց պարզվում է կա այդ տեսակը։ Այդպիսի տեսակ իմիջիալոց եղել է 37 թվին, ուզում եմ դա հատուկ շեշտեմ։ Իմ ընտանիքն է դրա ուրեմն շատ մեծ կորուստներ ունեցել թվականներին 37։ Եվ մենք շատ լավ գիտենք, թե ինչպես են վարվել։ Այն ժամանակ ասում էին, լավ, Ստալինն է,
ժամանակն է եւ այնտեղ ուրեմն, չգիտեմ, դասակարգային պայքար է գնում։ Հիմա ում եք դասակարգ համարել որպես թշնամական դասակարգ։ Եվ ում դեմ եք այսպես վարվում։ Ոչ մի տարբերություն չկա իմիջիալոց։ Ոչ մի։ Որովհետեւ նույն կերպ այն ժամանակ են ասել, սա թշնամի է, տարեք իրան բանդ, հիմա էլ են ասում են, սա ուրեմն տեսեք ինչ հանցագործ է, պետք է անպայման միանգամից կալանավորենք։ Ուրիշ էլ ձև չկա։ Իր այն մասան, որը որ ասենք ինչ որ քաղաքական նկատառումներ չի ունեցել իր գործողությունները կատարելու, նրանց համար շատ ավելի մեղմ են վերաբերվում։ Քաղաքական հայտարարություն անողներին միանգամից պետք է ուրեմն մեկուսացնել, կալանավորել։ Դե հասկանալի է, չէ՞, որ այս ամենը ունի նաև չափ ու սահման։ Այդ սահմանը անցել է արդեն։ Ստեղծել այսքան պատմական, չգիտեմ, ռեպրեսիվ ժամանակներ։ Ռեպրեսիաների ժամանակ է։ Միանշանակ, որովհետև ուրիշ կերպ ոնց բարել է բացել։ Քաղաքական գործիչ, հոգևորական, սրբազան, հաստաբան, լրագրողների դեմ որքան հայցեր են ներկայացրել իրենք։ Եվ դա խոսում են նրա մասին, եւ եկեք տեսնենք միջազգային կառույցներ, որոնք որ ամեն մի դեպքի վերաբերյալ Հայաստանում որևէ բան էր լինում, անպայման արձագանքում էին եւ այլ։ Ինչ պատահեց։ Ինչն է ձեզ դնտու։ Այսինքն աշխարհակաղակական այն գործընթացը, որը ուզում է իրականացնել Թուրքիան եւ թուրքալեզու պետությունները, շատ է ձեզ ձեռք տալիս, դրա համար դուք լուր դիտում եք, թե ինչպես են վարվում այստեղ սրբազանների կամ ընդհանրապես սովորական քաղաքացիների նկատմամբ։ Երբ որ մարդը բողոքում է, որ անհայտ կորած բարեկամն է, անհայտ կորածի բարեկամն է եւ ասում է, որ ոչինչ չեք անում եւ դրա համար նրան պետք է անպայման կալանավորել։ Եթե պարզ ասում ենք, որ Բաքվում մնացած մեր ուրեմն գերիները եւ պատանտները դուք որևէ լուրջ քայլ չեք անում, որպեսզի նրանց ազատագրեք, նույն այդպիսի վերաբերմունք է ինչ բան է։ Ես հիմա կարող եմ մեր ակցիան հիմա ձեզ Կանքա նրան նաև Մայրում գրասենյակի մոտ էի, պարոն Սարգսյան, ըստ էության ադրբեջանցի գործակալներով լցված, որտեղ իրենք ինչպես են խեղաթյուրում, Ռուբեն Վարդանյան եւ բնականաբար նաև մեր մյուս ռազմագերիների մասով զեկույցները խնդրեմ։ Ես ուզում եմ, որպեսզի մեր ժողովուրդը ավելի լավ, ճիշտ է, շատ լուսաբանվեց, լավ լուսաբանվեց այդ ակցիան, բայց ես ուզում եմ նաև մանրամասներ ներկայացնել։ Հարցը նրանում է, որ պարզվեց, որ փետրվարին, երբ որ զեկույց է ներկայացվել ՄԱԿ-ի համապատասխան մի ուրեմն հանձնաժողովի կողմից, որի ղեկավարն եղել է Ոմն Հաննա Լիցկայա, շատ բարդությամբ եմ ես դրա ազգանունը ասում, բայց ուրեմն այդ տիկինը, որը որ Սոկար նավթային կառույցի ներկայացուցիչն է կամ կարելի ասել սերտ կապեր է ունեցել այդ կառույցի հետ, այսինքն դա խոսում են համասին Ադրբեջանի պետական մարմինների հետ է ունեցել, որտեղ Սոկարը պետական կառույց է։ Եվ այդ պարագայում նա դարձել է այդ հանձնախմբի ղեկավար, որը պետք է դիտարկեր հետաքննություն աներ, արդյոք Ռուբեն Վարդանյանի նկատմամբ կատարվել են կամայական ուրեմն որոշումներ։ Եվ նա իր ամուսնու նաև աջակցությամբ, որը ադրբեջանական արմատներ ունի, ուրեմն եկել են այն եզրակացության, որ ոչ կամայական է եղել նրանց որոշումը, այսինքն օրինական է եղել, այսինքն նրանք կատարել են օրենքին համապատասխան գործողություններ։ Հիմա պարզ է, չէ, որ այստեղ աշխատել է կամ խավիարական ուրեմն դիվանագիտությունը, կամ ուղակի կաշառվել են այս անձերը, կամ ունեն իրենց համապատասխան շահերը, որովհետև որևէ կերպ չէր կարող այդպիսի մոտեցում լինել, եթե նրանք օբյեկտիվ լինեին։ Պարզվեց, որ այս ամենի վերաբերյալ պետք է ես համոզված ասում եմ, որ դա պետք է աներ արտաքին գործերի նախարարությունը Հայաստանի Հանրապետության, արդարադատության նախարարությունը եւ համապատասխան ծառայությունը, որոնք պետք է տեղյակ լինեին, թե ովքեր են այդ մարդիկ, ինչպիսի եզրակացություն են տվել մեր քաղաքացու նկատմամբ, մեր հայրենակցության նկատմամբ եւ այլն։ Քար լռություն եւ հանկարծ քրեական ուրեմն դատարանի առաջին դատախազ Լուիս Մորենո
Օկամպոն բացահայտում է բաց աղբյուրներից այս ամեն փաստերը, որ ես արդեն ձեզ ասեցի, եւ ներկայացնում է բանկին, ասում է լավ, բայց ձեր կանոնները, ձեր կանոնակարգը այդպիսի բաներ թույլ չի տալիս, եթե նա այդ որևէ կողմի հետ համապատասխան այդպիսի հարաբերություններ ունի, նրան չի կարելի այդ խմբում անգամ ներգրավել, նա ընդհանրապես այդ գործին պետք է չմասնակցի։ Երբ որ մենք դա իմացանք, եւ իհարկե մենք համապատասխան հայտարարությամբ հանդես եկանք, ուղարկեցինք զուտ, ուրեմն որպեսզի տեղյակ պահենք, որ նույն վարչապետի աշխատակազմ, արտարարության նախարար, արտաքին գործերի նախարար եւ դատախազություն, այսինքն այն ինչ որ պետք է իրենք կատարեին առանց որևէ մեկի ուրեմն հուշելու կամ որևէ մի բան ասելու։ Եվ ՄԱԿ-ին դիմեցինք եւ նամակ ուղղեցինք հիմա Անտոնիո Գուտերեշին, ասելով որ այսպիսի անարդարություն է կատարվել, եթե դուք տեղյակ չեք, ապա բարի եղեք ուրեմն ճշտեք, բարի եղեք նոր հետաքննություն սկսեք եւ հեռացրեք այդ տիկնոջը այդ խմբից եւ իրոք անհրաժեշտ է որ շատ արագ անեք, որովհետեւ արդեն 2 տարուց ավել է ուրեմն մեր հայրենակիցները, մեր քաղաքացիները տանջվում են խայտառակ պայմաններում Բաքվի բանտերում։ Նույնը վերաբերում է իհարկե բոլոր մյուսներին, եւ Բակո Սահակյանին, Արկադի Ղուկասյանին, Դավիթ Բաբայանին, բոլորին, Լևոն Նացականյանին, բոլոր մարդկանց եւ մեր գերիներին։ Հիմա հարց։ Լավ, Օկամպոն չլիներ, ուրեմն այսպես էլ պետք է ուրեմն այս գործը կոծկված լիներ եւ որևէ մեկ ուշադրություն չդարձներ։ Բա մեզ ամոթ չի։ Բա մենք կարելի է որ մենք ասենք, որ մենք պետության ուրեմն շահերն ենք պաշտպանում։ Եվ մեր այդ դամակից հետո եւ մեր ակցիայից հետո հանկարծ ուրեմն Արարատ Միրզոյանը հայտարարում է, որ ինքը հույս ունի, որ ուրեմն անպայման մեր գերիներին այնտեղից ազատ կարձակեն։ Հույս ունենալս ո՞րն է։ Որևէ գործողություն, որը որ սա օրինական իրավական փաստ էր, որը պետք էր օգտագործել, այստեղ որևէ ուրիշ ձև չկար, խանգարել, չգիտեմ ինչ անել եւ այլն, չկա այդպիսի բան։ Օկամպոն ներկայացրել է այդ փաստերը, բարի լինեիք, ներկայացնեիք դուք ՄԱԿ-ին, ասեիք, որ միգուցե դուք ավելի մեղմ, քան մենք ենք արտահայտվել, ասեիք միգուցե դուք ուրեմն չեք տեսել այսինչ փաստերը, միգուցե նորից հետաքննություն անեք։ Դրա ձևը կար, ուրեմն եթե ցանկություն ունենայիք, կանեիք։ Բայց որովհետև դուք ինքներդ չեք շահագրգռված, որ այդ մարդիկ ազատ արձակվեն եւ վերադառնան հայրենիք, դրա համար որևէ քայլ չեք անում, հույս ունեք։ Դա էլ ասում է նախարարը։ Եվ դրա համար մենք շարունակական ենք անելու այսպիսի ակցիաները։ Մենք պահանջել ենք, որպեսզի անպայման մեզ պատասխան տա ՄԱԿ-ից եւ հուսով եմ, որ դա իրոք առաջիկայում կլինի, մենք տեղյակ կպահենք մեր հանրությանը, իսկ եթե ոչ, մենք շարունակական նաեւ նոր քայլեր կանենք, որպեսզի հասնենք մեր նպատակին։ Եգիպտոսում ինչ տեղի ունեցավ, խնդրեմ արդեն այս մասով, Զանգեզուրի Միջանցք, Փաշինյանը երեգացնում է, այդ հնացած արդեն մի օգտագործեք Միջանցք բառը, դրանց Ալիևին էլ է ասում այդպես, երբ որ ադրբեջանցիները բացառապես խոսում են Միջանցքի մասին։ Եվ ինչպես Թրամփը ասեց, հայրենակից է Ալիևի, խնդրեմ։ Եգիպտոսում սա, գիտեք, Թրամփը ոչ միայն այս կամ այն անձին նվաստացրեց, դա ընդհանրապես բոլորի նկատմամբ այդպես եղավ, բացի Ալիևից։ Սա խոսում է նրա մասին, որ այդ գործարքը եղել է ոչ թե Հայաստան-Ադրբեջան, այդ զույգի, այլ Միացյալ Նահանգներ Ադրբեջան։ Եվ այստեղ ուղղակի Հայաստանը որպես գործոն այնտեղ, որը պետք է տրամադրի այդ տարածքը։ Ես չեմ ուզում խորանամ, այդ արդեն ինքը պետք է որոշի, արդյոք իրեն հարիր է, որ այդպես վերաբերվեն, իրեն ասեն Ալիևի հայրենակից։ Եվ դա արդեն ինքը մարդը պետք է համարի լավ էր, վատ էր, կարելի է այդ ամբողջը հանդուրժել, թե ոչ։ Ինձ համար մեր պետության շահից ելնելով ուրիշ բան պետք է ես ներկայացնեմ, ես ուզում եմ ասել, որ պարզ է, չէ, տրիպը արդեն ինքը այդ Զանգեզուրյան
միջանցքը ոնց որ անընդհատ Ադրբեջանն է ասում եւ Թուրքիայի ներկայացուցիչը անընդհատ հիշեցնեմ դա, որ Թուրքիայի ուրեմն տրանսպորտի նախարարը այդ հոխորտանքներին բարձ ասեց, որ Զանգեզուրի միջանցքը դա ճանապարհ է թուրքալեզու պետությունների միավորման համար։ Վերջ։ Բարձ հստակ ասված է։ Դուք կարող եք շարունակել ասել դա ներքին ուրեմն իրենց օգտագործման համար է, չգիտեմ ինչ է եւ այլ, որ մարդիկ իրենց դիրքորոշումը ասել են։ Դուք էլ ձեր դիրքորոշումը ասեք։ Հիմա հարցը հետեւյալն է։ Այդ ճանապարհը մեծ Թուրանի ճանապարհն է։ Մեծ Թուրան ձևավորելու ճանապարհն է։ Եթե մենք կտրուկ հրաժարվում ենք, դա միջազգային այն կառույցները եւ այն պետությունները, որոնք որ մասնակից են եղել այդ ամբողջի ուրեմն ձևավորմանը, մեզ բարձր չեն հասկանում։ Բայց մենք ունենք հնարավորություն դրա դեմն առնելու մեր կողմից ներկայացված շատ ավելի լուրջ եւ ավելի տնտեսապես արդյունավետ ծրագրի։ Ես այդ ծրագրի վերաբերյալ արդեն 1-2 անգամ ասել եմ, դա այն ուրեմն տարանցիկ ճանապարհն է, որը որ անցնում է Եվրոպայից մինչև Չինաստան, մինչև Հնդկական օվկիանոս, դա ես հիմա չեմ մանրամասնելու։ Բայց հարցը հետեւյալն է, մենք դա ունենք որպես ծրագիր եւ առիթ կլինի կներկայացնենք։ Հարցը հետեւյալն է, մենք դրա դեմ ոչ թե պետք է միայն մերժենք, միայն հրաժարվենք, այլ խոսքը գնում է ասի, իսկ ինչով եք ուզում դուք դա փոխարինեք այնպես, որ դա ձեզ ավելի շատ շահավետ լինի։ Հիմա ասել, որ իրենց ուղեղը դրան չի հասնում, չգիտեմ, բայց որ եթե վերցել եք կառավարելու պետությունը, պարզ է, որ դուք պետք է բոլոր մնացած բոլոր սցենարները հաշվի առնեք։ Ուրեմն դա ձեզ ձեռնտու չի։ Ուրեմն դուք չեք պատրաստվում ավելի ուրեմն մեծ դերակատարություն ունենալ այս տարածաշրջանում։ Դուք ընդհանրապես դերակատարություն չեք ուզում ունենալ։ Դուք ընդհանրապես ուզում եք այսպես կոչված ձեր այս իրական Հայաստան կոչվածը։ Տեսեք, վտանգավոր եզրույթը, որը որ միանգամին ասել է եւ շարունակում են իր թիմակիցները ասել, երբ որ իրենց հարց են տալիս, որ այդպես է, եթե խաղաղություն է, Ադրբեջանը ինչու չի հեռանում մեր տարածքներից, գրավված տարածքներից։ Ասում են միամիտ ձևով, ասում են, դե գիտեք, մենք էլ ունենք իրանցից գրավված տարածքներ։ Մեկը կասի, թե որն է մեր կողմից գրավված ադրբեջանական տարածք։ Որևէ մեկը կասի հիմա, երբ որ Արցախը կորցրել եք, երբ որ ուրեմն Գորիս Կապան ճանապարհի 21 կիլոմետրը նվիրել եք, երբ որ Ջերմուկում նստած են, Ջերմուկի գլուխին նստած են ադրբեջանցիները, մեր տարածքում են նստած։ Երբ որ Վարդենիսի այդ ամբողջ այդ հատվածում նույնպես խախտված է ամբողջ սահմանը եւ այլ եւ այլ եւ այլ։ Որտեղ է Տավուշի մասին էլ չեմ խոսում։ Այդ որ տարածքն է հիմա մենք գրավել ենք ու Ադրբեջանն էլ ասում է հետ տվեք։ Ես չեմ էլ լսել դրան։ Եթե դուք էլինորից անկլավների մասին եք խոսում, ապա դա ամենամեծ հանցագործությունն է լինելու Հայաստանի Հանրապետության նկատմամբ, եթե անկլավներ կոչվածները նորից առաջ կան։ Որովհետև անկլավ հասկացողություն Հայաստանի տարածքում Ադրբեջանը չի ունեցել պաշտոնապես որևէ տարվա ընթացքում։ Չկա այդպիսի փաստաթուղթ, նորից եմ կրկնում։ Այն խուլերի համար եմ ասում, որոնք ամեն անգամ պնդում են, թե Ալմաթայի ուրեմն դեկլարացիայի հիման վրա են անում եւ այլն։ Ալմաթայի դեկլարացիան ընդամենը մի հատ թուղթ էր սովորական, որը ուղղակի ֆիքսում էր ԱՊՀ երկրների ձևավորման փաստը։ Ընդամենը գոյություն ունեցող սահմանների պայմաններում։ Գոյություն ունեցող սահմանների պայմաններում Արցախը Ադրբեջանի կազմում չէր, որովհետև խորհրդային միության օրենքին համապատասխան դուրս էր եկել Ադրբեջանի կազմից եւ առանձին չճանաչված, բայց առանձին պետական միավոր էր։ Սա է փաստը։ Եվ երբ որ քեզ դուր է գալիս կամ քեզ այդ է պետք, դու խոսում ես այդ լեզվով, հենց որ քեզ դա այլևս դուր չի գալիս կամ չես կարողանում դա հաստատես, փոխում ես քո կեցվածքը, սենց ոնց է լինում, լավ։ Ուրեմն այս ամենից ելնելով, վերադառնալով հիմնական հարցին, ասում եմ այս միջանցք կոչվածը, ոնց ուզում եք իր անունը տվեք, միևնույն է դա խախտում է մեր
ուրեմն ինքնորոշման իրավունքը, մեր սուվերեն իրավունքը, մեր ինքնիշխանությունը եւ նաեւ տարածքային ամբողջականությունը։ Սա փաստ է, հաստատելու կարիք չունի։ Իսկ այն, որ մենք ենք առաջարկել եւ առաջարկում ենք, դա ընդամենը տարանցիկ ճանապարհ է բոլոր այն երկրների համար, որոնք մասնակից են լինելու այդ նախագծին։ Սա ամենամեծ տարբերությունը դա է, որ որևէ երրորդ երկիր որևէ մեզ վրա այս կամ այն ազդեցություն եւ ճնշում գործադրելու հնարավորություն չի ունենալու, որովհետեւ մենք խոսում ենք շատ պարզ սխեմայի եւ պարզ պրոյեկտի մասին, որում մեր բարեկամ երկրները նույնպես շատ շահագրգիռ են։ Եթե այս կողմից կա արևմուտքից Անգլիան, ուրեմն Միացյալ Նահանգները հիմա արդեն այդ որպես կամպանիա, որը պետք է այստեղ աշխատի, եւ եւս մեկ-երկու Ադրբեջան, Թուրքիա բարձե այդ պետությունները, ապա մեզ հետ կարող են համագործակցել Իրանի Իսլամական Հանրապետությունը, Չինաստանը, Ռուսաստանը, Վրաստանը։ Այս հարցում համոզված ասում են, որ անգամ Վրաստանը շահագրգիռ է լինելու, որովհետեւ ստացված շահույթը շատ ավելի մեծ է, քան որևէ մեկ ուրիշ պրոյեկտից, որովհետեւ այս ոնց ուզում եք անունը դրեք, միջանցք, չգիտեմ ինչ եւ այլն, կոմունիկացիաների հետ կապված։ Նա գալիս կանգ առնելու, չգիտեմ, մինչև մաքսիմում երազք, մաքսիմում, որից Հայաստանը առանձնապես որևէ ուրեմն օգուտ չի ստանալու։ Լավագույն դեպքում Նախիջևանով դուրս գա մինչև Մեղրի, որովհետև Ադրբեջան գնալու մասին ընդհանրապես խոսք չկա։ Իսկ սա շատ փոքր հատված է։ Մեզ անհրաժեշտ է, որպեսզի եւ Եվրոպան ունենա հնարավորություն տարանցիկ ճանապարհով գնալու, եւ արևելքի երկրները եւ հատկապես Չինաստանը, Հնդկաստանը։ Սա սկզբունքային տարբերություն է, որի մասին ես խոսեմ ավելի մանրամասն, երբ որ ուրեմն մենք ներկայացնենք մեր ծրագրային, որովհետեւ միասին շարժումը կոչ անելով բոլորին այն քաղաքական ուժերին, որոնք գաղափարապես կարող են միավորված լինեն, մենք նաև ասում ենք, որ մենք ընդհանրացված ծրագիր պետք է ներկայացնենք։ Ուստի ես հիմա ընդհանրապես ձեզ ներկայացեցի, որ այլընտրանք կա եւ ցանկացած պետություն, երբ որ որևէ մի նախագծի մեջ է ուրեմն մասնակից դառնում, ապա միշտ մտածում է նրա մասին, թե ոնց ունենա եւս մի այլընտրանքային ճանապարհ, որովհետեւ այստեղ ամեն ինչ կարող է պատահել։ Այստեղ մենք ունենք եւ այլընտրանքային հնարավորություններ եւ այլընտրանքային նաեւ ծրագիր, որը ապահովելու է բոլոր մեր առավելությունները եւ ամենագլխավորը ասեմ, այդ պարագայում բոլոր այն երկրներից դրանք լինելու են 40-ից ավել։ Առնվազն ասում եմ 40-ից ավել երկրներ են լինելու այս պրոյեկտի մասնակիցները։ Նրանք բոլորը շահագրգիռ են լինելու, որ այստեղ խաղաղություն լինի։ Բոլորը շահագրգիռ են լինելու, որ այստեղ որևէ մի նոր խժդժություն կամ բախումներ չլինեն։ Սա է այդպիսի պրոյեկտի իմաստը, այլ ոչ թե այն, ինչ որ ինքը հորինել է Խաչմերուկ, չգիտեմ, խաղաղության եւ այլն, որի տակ ոչինչ չկա։ Ռեալ ոչինչ չկա։ Այնպես որ ես հիմա նաեւ ուզում եմ անդրադառնամ, եթե Մարիամը ուրիշ հարց չունի, ես ուզում եմ անդրադառնամ, ինչու է այս Նրանք ինչու են։ Փողերի լվացման կասկածան։ Շատ հետաքրքիր է։ Ես ուզում եմ ասեմ հետևյալը։ Ինչու է այս ռեպրեսիաների դարաշրջանը այսպես եկել։ Բացի այն ամենից, որ նրանք իսկապես վախ ունեն, որ եթե լինեն ընտրություններ, ապա տապալվելու է։ Դա միանշանակ վախ է, որտեղ իրենք մեզնից ավելի լավ գիտեն, թե ինչպիսի վարկանիշ ունի այսօրվա իշխանությունը ժողովրդի մոտ։ Հիմա շեղել ուշադրությունը սա մի ձև է, ցույց տալ, որ իրենք իբր ուրեմն արդարության համար են պայքարում, կոռուպցիայի դեմ են պայքարում եւ այլն, եթե իրական պայքարելներ մենք միայն կողջունեինք։ Եվ եթե իրական այն բոլոր նրանք, ովքեր որ մեղավոր են եղել եւ խոշոր կոռուպցիայի սխեմաների մեջ են եղել եւ անօրինական հարստություն են ձևավորել, նրանց իսկապես
իրական պատասխանատվության կանչեին, մենք ուրախ կլինեինք։ Բայց հարցը նրանում է, որ այդ նույն ճանապարհով գնում է այսօրվա իշխանությունը։ Այսինքն մենք հիմա պետք է համոզված լինենք, որ այս մարդիկ ոչ թե միայն իմիտացիա են անում, այլ նաև գործ են անում, որպեսզի հաստատեն, որ իրենք լավ կառավարիչներ են։ Բայց հիմա եկեք նայենք հետևյալին։ Եթե 7.5 տարվա ընթացքում կառավարիչը չի կարողանում սոցիալական խնդիրները, իրական սոցիալական խնդիրները կարգավորել, դա նշանակում է, որ կառավարումը անհամեմատ ավելի վատն է, որովհետև իրենց 21 թվականի ծրագրով չնայած էլի գլուխ են գովում, թե ժողովուրդն է ուրեմն իրենց հետ միասին գրել այդ ծրագիրը, եթե ժողովուրդը գրած էր, նա չէր կարող գրել Արցախը չենք հանձնում, հետո հանձներ։ Այդ գոնե այդքանը։ Հիմա սոցիալական վիճակը։ Տեսեք ինչ են ասում։ Ես էլի նորից շեշտում եմ, պետական պարկը 16 միլիարդ 600 միլիոն է արդեն, այսօրվա դրությամբ։ Եվս 150 միլիոն վերցնելու են Ֆրանսիայից։ Եթե որևէ մեկին թվում է, որ այս 10 միլիարդը, որ իրենց օրոք է եղել, գնացել է տնտեսության իրական զարգացմանը, ապա չարաչար սխալվում եք։ Որովհետև այս բոլոր այս պարկ վերցրած գումարները գնացել են կամ բյուջեի դեֆիցիտը փակելուն, կամ որևէ մի այլ ինչ-որ գործողություն անելու, բայց որևէ իրական տնտեսության զարգացման մեջ որևէ գործոն չկա, այդպիսի բան չկա։ Հիմա այս պայմաններում, եթե դուք արտադրություն չեք զարգացնում, ես կարող եի ամենատարօրինակ տարրական բաներն ասելու, թե ինչում կարելի էր մենաշնորհ ունենալ այս տարածաշրջանում, եթե իրականում գնայիք արտադրության։ Բայց այդ ճանապարհը ընդունված չի, գյուղատնտեսությունը չի համակարգվում որպես մի ամբողջ համակարգ իրոք, գյուղատնտեսությունը այսպես էլի նորից սենց կլինի, լավ կլինի, մենք այս մի քայլը կանենք, սուբսիդավորում կանենք, չգիտեմ ես կանենք, եւ ուրիշ ռեալ զարգացում չկա։ Հիմա էլ գիտեք ինչ խնդրի առաջ են կանգնել մեր վարորդները, որոնք չեն կարող հասնել ռուսական շուկա իրենց ապրանքը։ Իմիջիայլոց 3 քանի որ վարորդները կառավարության մոտ էին, նաև պատգամավոր Գալիկ Դանիելյանն էր այնտեղ, որտեղից եկավ մեզ մոտ տաղավար, ասում է դուք պետք է վարորդներն ասում են, դուք պետք է տեսնեք այդ սահմանին, ասում են կգնաք եւ բարևներ կփոխանցեք ձեր ղեկավարին, վարորդներին են ասում այսպես ծաղրանքով, Թրամփին են ասում բարևներ փոխանցեք, խնդրեմ։ Ես թողնում եմ այս հատկացված մոտեցումը, որովհետև ավելի շուտ այդ իր հերթին, որ իհարկե վերաբերմունքն է փոխվում Հայաստանի նկատմամբ, վերաբերմունքն է փոխվում որպես անվստահելի ուրեմն գործնական պարտնյոր, այսպես ասած եւ այլն։ Հարցը հետեւյալն է. Եթե դուք այսպես համոզված եք, որ ամեն ինչ լավ է լինելու ձեզ համար, որ եթե գնաք դեպի Եվրոպա, չգիտեմ, սրա հետ, նրա հետ եւ այլն, ապա հիմա փաստ շուկան, որը որ կա, ռուսական շուկան, ձեզ համար փակվում է եւ ստեղծվում են ահռելի խնդիրներ։ Մտածել, որ Ռուսաստանը ուրեմն շատ մեծ կորուստներ է ունենալու, եթե մենք մեր ծիրանը, դեղցը, չգիտեմ, մեր խաղողը կամ անգամ, չգիտեմ, այլ ապրանքներ, որոնք որ գնում են Ռուսաստան, կոնյակը, գինին եւ այլն, հանկարծ որ չգնան, Ռուսաստանը դրանից այնպես կտուժի, որ հետո կասի վայ, հայեր ջան, մենակ թե ուրեմն մեղա են գալիս, մեզ բերեք, հասցրեք ձեր ապրանքը։ Ոչ մի այդպիսի բան այլևս չի լինելու, որովհետեւ աշխարհի շուկան շատ լցված է ամեն ինչով, նրանք այստեղ չեն վերցնի, ուրիշից կվերցնեն։ Հարցը հետեւյալն է. Հայաստանը, եթե իրոք այդ շուկան փակվի, ինչ է կանելու։ Ցորենը չկարողանաք բերեք ժամանակին։ Հիմա հացի գինն է բարձրացել արդեն։ Մարդիկ արդեն խանութ մտնելուց անընդհատ ահաբեկված են մտնում, որովհետև գները օրորի են բարձրանում, իսկ իրենց ոչ թոշակն է բարձրանում, ոչ էլ այն աշխատավարձը, որը որ ունեն իրենք։ Ես չեմ խոսում միջազգային կառույցների կամ բանկերի, ես չգիտեմ նրանց շահույթների մասին, ես խոսում եմ սովորական քաղաքացու մասին,
որը այսօր գնում է խանութ եւ տեսնում է, որ ինքը չի կարող այլևս իր երեխայի համար գնել 1 կիլոգրամ խնձոր, որովհետեւ երեկվա հացի գինը, որը արդեն այլևս չկա, կարակը թռել է չգիտեմ ուր, ձեթը որտեղ է եւ այլն, ամեն ինչը թանկացել է, ինքը արդեն պետք է ինչ-որ մի բանից հրաժարվի, իսկ ինչը որ հրաժարվեց, դա իր երեխային ուրեմն զրկում է որոշակի սնունդից։ Էլ չեմ խոսում հագուստից, չեմ խոսում մնացյալ բաներից։ Եվ այս բևեռացումը նորից շարունակվում է, հասարակության բևեռացումը շարունակվում է ֆինանսական, տնտեսական տեսանկյունից։ Եվ ասել անընդհատ, թե ուրեմն ձեր ուղեղում է ձեր ուրեմն աղքատությունը, դե կներես։ Դե 30 տարի առաջ էլ ասեիր քեզ էլի, որ քո աղքատությունը քո ուղեղից է գալիս։ Սա խնդիրներ են, որոնք որ հիմա ես ինչու ասեցի, որ այդ ուրեմն պետական պարտքն է այդպեսին, որովհետև որևէ ռեալ տնտեսական ծրագրի զարգացումը եթե լիներ, մենք այսօր այսպիսի իրավիճակում չենք լինի, բայց որովհետև իրենք նպատակ չունեն պետությունը իրականում զարգացնեն, դրա համար էլ այսպիսի քաղաքականություն են վարում։ Եվ դրա համար էլ շարունակվելու է ուրեմն արտահոսքը մեր ժողովրդի, որովհետև անընդհատ մտածելու են ինչ անեն, բա ոնց ապրեն այս դեպքում։ Եվ հրաժարվելու են քաղաքացիությունից, եւ այլն, սա լինելու է։ Այս սրա պատճառով է, որ դու հիմա գնում ես ռեպրեսիաների, որպեսզի իբր թե ուշադրությունը շեղես, որ մեղավորները նրանք են։ Եվ իբր թե որ դրանով մոռանան, թե իրենց ամենօրվա կենսական պահանջները ոնց պետք է կատարեն։ Այս սրա մասին է խոսքը։ Եվ այդ ամբողջը բացահայտ երևում է։ Եվ այստեղ է, որ մենք ամեն անգամ ասում էինք, որ լսեք, ոնց կարելի է ուրեմն բերել հասցնել այն մի իրավիճակի, երբ որ Ադրբեջանը փորձում է եւ զենքով եւ ամեն ինչով, ավելի հզորանա, մենք ավելի թույլատնում ենք ոչ թե միայն բանակը, այլ նաեւ մենք ուղղակի վերացնում ենք հասարակության դիմադրողականությունը։ Այսօր մարդիկ չեն ուզում դիմադրել, չեն ուզում գնան իրենց հայրենիքը պաշտպանել, որովհետեւ այն ինչ որ դուք եք անում, բերում է մարդկանց այդպիսի մի դեմորալիզացիայի։ Ես ասում եմ հետևյալը, այս բոլոր խնդիրները լուծվող են, եթե երկրի ղեկավարությունը լինում է ազգային մտածելակերպով, կրկնում եմ, ազգային մտածելակերպով, հասուն, փորձառու, այո, մարդկանցով։ Մի անգամ արդեն ասեցի, հիմա էլ եմ կրկնում։ Այն մարդիկ, ովքեր որ չեն կարողանում հասկանալ ինչ է նշանակում քաղաքական գործիչ, ապա զբաղվում են քաղաքականությամբ ընդամենը։ Քաղաքական գործիչ եւ քաղաքականությամբ զբաղվելը մեծ տարբերություն է։ Հասունությունը եւ կգա այն պարագայում, երբ որ ոչ թե կասեն այդ նոր մեր, այսպես ասած, երիտասարդները, եկեք ինձ միացեք, եկեք իմ շուրջ հավաքվեք, դա հասունություն չի։ Այ երբ որ կգա, կասեք, եկեք միասին մենք գործենք, միասին մի ծրագիր իրականացնենք, այդ պարագայում դուք դառնաք քաղաքական գործիչ։ Իսկ հիմա ամեն ինչ արվում է, որպեսզի այս իշխանությունը շարունակի իր քաղաքականությունը, որովհետև պառակտված ընդդիմությունը միայն նպաստում է նրանց հաջողությանը։ Պառակտված ընդհանրապես ամեն մեկը իր շահերը պաշտպանող ընդդիմությունը ընդամենը ամեն ինչ անում է, որպեսզի ավելի ուժեղ լինի այսօրվա իշխանությունը։ Ես էլ եմ շատ ուզում, որ այդպիսի իրավիճակ, մենք անընդհատ բացատրել ենք եւ ասում ենք, որ առանց դրա չի լինելու, որևէ մեկ քաղաքական ուժ չի կարողանալու այսօր այդ հաջողության հասնել։ Չի լինելու այդպիսի բան։ Իսկ եթե դուք համոզված եք, գիտեք, որ չի լինելու եւ շարունակում եք այդ ճանապարհը, դա նշանակում է, որ ընդամենը ուզում եք մի 10 տեղ ունենաք ապագա խորհրդարանում ու դրանով բավարարվեք։ Եվ ոչինչ չի փոխվի, հակառակ ավելի կվատանա այս վիճակում։ Միայն ու միայն
կոալիցիոն ուժերը կարող են այս պահին, կոալիցիոն ուժերը, որոնք որոշակիորեն գաղափարապես կարող են միասնական ծրագիր ձևավորել։ Սա պայման է։ Բոլոր նրանք, ովքեր անձնական շահեր են հետապնդում, այն էլ այս պայմաններում, պետք է ուղղակի մերժվեն։ Կարող են չհեռանալ, բայց մերժվեն։ Դե ուրիշ բան չկա այդտեղ։ Ուրիշ բան չկա, որովհետև եթե քաղաքականությամբ պես զբաղվում, այո, այս վիճակում, եթե դու ուզում ես, գլխավոր հարցը թողած, սրանք մտածում են ամեն մեկը, թե վաղը ես կլնեմ նախարար, թե ես կլնեմ վարչապետ, թե ես կլնեմ այս ինչ են ինչը։ Չեք լինի ոչ մի բան։ Այո, պետությունը պետք է լինի։ Այդ մեկ երկրորդն էլ ձեր հնարավորությունները չի համապատասխանում ձեր ցանկություններին։ Կամ կհասկանաք դա, կամ դատապարտված եք։ Դա կարող եք այսօր ինչ որ մի շրջանակ, մենք էլ ունենք մեր շրջապատը, մենք էլ ունենք մեր կողմնակիցները, մեզ էլ են այսպես ասած հարգանքով վերաբերվում եւ այլն, բայց մենք ստապ մտածող մարդիկ ենք։ Մենք օրինակ ունենք, որ երբ որ մենք միավորվել ենք, մենք որոշակի հաջողության հասել ենք։ Հիմա եկել է այդ ժամանակը։ Կհասկանաք, ուրեմն հաջողությունը կլինի։ Չեք հասկանա, ուրեմն կվերանաք որպես քաղաքականությամբ զբաղվող մարդիկ։ Շնորհակալություն, բայց մինչև ավարտեք ամբողջ եթերը, պարոն Սարգսյան, երեք Պուտին-Թրամփ հեռախոսազրույց է եղել։ Այո, ես ուշադիր հետևել եմ դրան։ Պետք է ասել, որ սա շատ օրինաչափ էր, որովհետև ինչքան էլ որ պարոն Տրամփը սիրում է շոուներ կազմակերպել, ինքը նաև շատ սթափ մոտեցում ունի։ Այո, որովհետև ինքը խուսափում է ամենավտանգավոր ուրեմն զարգացումներից, դա երրորդ համաշխարհային պատերազմն է։ Եվ երբ որ գալիս է գիծը հասնում է ինչ որ մի կարմիր գծին, ինքը դա չի անցնում, որովհետև հասկանում է, որ եթե անցավ, դա կբերի մի ահռելի ողբերգության, որը կոչվում է երրորդ համաշխարհային պատերազմ։ Ինչ են պայմանավորվել։ Սա շատ կարևոր էր, որ խոսքը գնում էր այդ տոմոգավների մասին, այդ ուրեմն հրթիռների, որոնք որ իսկապես լուրջ զենք են, եւ այդ պարագայում իհարկե կարող էր սրվել իրավիճակը եւ անպայման Ռուսաստանը ստիպված էր լինելու պատասխանել նաեւ իրենց։ Հաշվի առնելով այդ հանգամանքը, Զելենսկու հետ այսօր պետք է հանդիպի, երեկոյան կլինի արդեն այդ հանդիպումը, մեր ժամով, ինքը արդեն ոնց որ ասեց, որ չէ, ես այդ քայլին չեմ գնա, որովհետև այսօրվա երեկվա իր հայտարարությունը շատ հետաքրքրական էր։ Ինքը ասաց, տոմոգավներ շատ ունենք, բայց մեզ է պետք։ Մենք չենք կարող ուղղակի հենց այնպես մեզ ուրեմն նվիրել որևէ մեկին։ Այսինքն դրանով փակեց հարցը, ինչ կտան կամ ինչ կանեն, որպեսզի, բայց ինքը իսկապես շահագրգիռ է, որպեսզի այս պատերազմը ավարտվի։ Եվ ինքը որպես լուրջ բիզնեսմեն, իսկապես ինքը շատ լուրջ բիզնեսմեն է, ինքը ուզում է, որ պատերազմը եւ ավարտվի եւ այդ պարագայում Ռուսաստանի հետ ունի շատ մեծ տնտեսական հարաբերությունների զարգացման հնարավորություն։ Համոզված եմ, որ այդ պարագայում նաև ինչու է Չինաստանին անընդհատ փորձում եղել, որովհետև Չինաստանը իսկապես օր-օրի ավելի է զորանում, բայց այդ պարագայում իրենք կարող են այդ 3-ով, 4-5-ը կարող են լինել, բայց հիմնականում այդ 3-ով պայմանավորվեն աշխարհաքաղաքական ապագա կառուցվածքի վերաբերյալ։ Այսինքն ոչ թե բաժանեն տարածքներ, այլ պայմանավորվեն ինչ պայմաններով, ինչ կարգավիճակով պետք է գործեն աշխարհով մեկ, որպեսզի զսպեն անիմաստ զենքի արտադրությունը, զսպեն ուրեմն հնարավոր համաշխարհային պատերազմ հրահրելու հնարավորությունը եւ այլն եւ այլն։ Այս է իհարկե պետք է տեսնել այսօր ինչով կավարտվի նաեւ Զելենսկու հետ այդ հանդիպումը, բայց ամենագլխավորը եվրոպացիները եւս մեկ անգամ տեսան, որ չի լինելու այն իրենց ցանկությունը, որը իրենք անընդհատ
պայման են դնում Տրամպի առջև։ Մյուս կողմից իսկապես այն իր պահվածքը, որը նվաստացրեց նաև եւ Մակրոնին, եւ Ստարմերին, հա, Մեծ Բրիտանիայի վարչապետին, նա իսկապես եւ նրանք դա լավ են ընդունում, համարելով որ տերն է, էլի Խազեինը իրավունք ունի այդպես իրենց հետ վարվելու։ Դե այդ իրենց գործն է։ Մերցն էլ ընդեղ եսի որտեղ էր նստած, ոչ ոք իրան չմոտեցավ, չհետարկրվեց իրենով։ Մեկն էլ մի հատ հայրենակից էր, որը որ նույնպես որոշակի նվաստացուցիչ վիճակում էր եւ այլն։ Այսպիսի պայմաններում հիմա պետք է ուղղակի հասկանալ, որ Ուկրաինայի պատերազմը իսկապես ոչ մեկին ընդունելի փաստ չի եւ անգամ եթե որևէ մեկը շահագրգիռ է շարունակել, չեմ ուզում ասեմ ով ո՞ց, բայց ով որ շահագրգիռ է պետք է զսպի իր ախորժակը, որովհետեւ սա արդեն կարող է դառնալ պատճառ ոչ միայն եվրոպական երկրների եւ Ռուսաստանի միջև այդպիսի պատերազմի, այլ նաեւ միանգամից բոցը ամբողջովին կպատի ամբողջ աշխարհի մեկ։ Դրա համար շատ կարևորում եմ այս հանդիպումը եւ իր արդյունքները։ Եվ պարոն Սարգսյանի վերջին հարցը Ռուսաստան-Ադրբեջան հարաբերությունների մասով ինչ էր իշտեր ունեցավ, խնդրեմ։ Գիտեք, մենք սովոր ենք, որ այսպես ասենք, եթե մեր նկատմամբ անարդար են վերաբերվում, ուրեմն մենք պետք է նրանցից նեղանանք։ Հա, իհարկե այդպիսի բան կա, բայց եթե մենք ենք արդար, եթե մենք ենք ճիշտ վարվել, ապա այո, մենք պետք է մտածենք, որ ինչու է մեր դեմ այսպիսի քաղաքականություն վարում։ Ադրբեջանը Ռուսաստանի համար այս պահին ունի այն նշանակությունը, որը 1000 անգամ արդեն ասվել է, որտեղ կարող է երկրորդ ճակատ բացվի այս տարածքում իրենց դեմ, եւ դա իհարկե ձեռնտու չի Ռուսաստանի։ Որոշակիորեն զսպել Ադրբեջանի այդ ախորժակը, Ադրբեջանի չէ, ավելի շուտ Թուրքիայի եւ Իսրայելի եւ Միացյալ Նահանգների եւ Անգլիայի, այստեղ մենակ մեկը չի, որ ասես այդպես է, հա, Ադրբեջանն է եւ Ադրբեջանը ումով է սնվում, ումից է սնվում, Իսրայելից, Թուրքիայից, Պակիստանից, հա, եւ ուրեմն հիմա Պակիստանը նաեւ հերիք չէր Հնդկաստանի հետ էր պատերազմում, հիմա էլ ուրեմն Աֆղանստանի հետ։ Այսինքն եւս մի օջախ առաջանա, որը շատ ի վնաս է լինելու Ռուսաստանին, երբ որ չի ավարտվել Ուկրաինայի այդ պատերազմը, ինքնին հասկանալի է, որ իրեն ձեռնտու չի։ Մեզ համար ընդունելի է, թե ընդունելի չի, դա այլ հարց է։ Իհարկե ընդունելի չի, երբ որ մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը ներում է որոշակիորեն Ադրբեջանի այդ պահվածքը։ Բայց հիմա եկեք հասկանանք, իսկ մենք կարող էինք ավելի լավ իրավիճակում լինել։ Իհարկե կարող էինք։ Եթե մենք ունենայինք, ել եմ կրկնում, վստահելի իշխանություն, որը կարողանում էր ճիշտ կառուցել։ Ոչ թե մանր-մունր ժուլիկություն անել, որի պրտե տեսեք, հեսա ես սենց կանեմ, ինձ ոչ մի բան չի լինի եւ այլն։ Իհարկե, ոչ մի բան չի լինի։ Ականջները ոչ չեն քաշելու, ասեն Բալիկ ջան, չի կարելի այդպիսի բաներ անել։ Նրանք իրենց եզրակացությունն են անում, հիմա էլ Ադրբեջանին փորձում են, այո, զսպել, որպեսզի նա այս պահին որևէ քայլ չանի իրենց դեմ։ Այսինքն ել եմ կրկնում, ոչ թե Ադրբեջան, այլ Ադրբեջանի միջոցով Իսրայել, Անգլիա, Թուրքիա, Պակիստան, Միացյալ Նահանգներ, որպեսզի նրանք Իրանի եւ Ռուսաստանի դեմ որևէ գործողություն չսկսեն։ Այս է հիմնական խնդիրը։ Ուստի ամեն ինչ կախված է նրանից, թե Հայաստանի իշխանությունը, ապագա իշխանությունը ինչպիսի քաղաքական գիծ կվարի եւ ինչպես նորից կվերադարձնի իր համբավը որպես վստահելի քաղաքական գործընկեր, որը այո անկախ է, կախյալ չի, բայց գործընկեր է։ Այս է որ պետք է մենք միշտ հիշենք։ Շնորհակալ եմ։